Հարակիցը զեկուցող սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հակոբ Հակոբյան։ Շնորհակալություն։ Քանի որ օրենքի քննարկումը շատ այսպես երկար մրցավազքի անցավ, մրցավազքի տարածություն անցավ, քաղաքական ուժերի դրսևորումներն էլ այդպես եղան փոփոխական եւ հաստատուն։ Ես հստակ կարող եմ ասել, որ տասնակցությունը ի սկզբանե դեմ է եղել պարտադիր գաղափարին, բայց ոչ կուտակայինին, ու մինչև հիմա էլ դեմ է։ Շնորհակալություն ձեզ։ Հակի մասին չեմ կարող ոչինչ ասել, որովհետև Վագը սկզբնական քննարկումներին չի մասնակցել, եւ բայց գիտեմ հստակ, որ Հակի հակում եղած որոշ անդամներ արտահայտել են կամավոր կուտակային եւ ընդհանրապես կուտակայինին լինելու գաղափարը։ Մեր օրենքի վերնագիրը կուտակային կեսաթոշակների մասին է։ Ես խնդրում եմ չմոռանաք, այսինքն այն քաղաքական ուժեր, ովքեր որ կուտակայինին կողմ են, լինի կամավոր թե ոչ կամավոր, ապա նրանք օրենքին կողմ են։ Եվ սա է ապացուցում մինչև հիմա ասած բոլոր քննարկումները։ Իսկ այն քաղաքական ուժեր, ովքեր որ ժամանակի դեղել են իշխանություն եւ հիմա դուրս են եկել, բոլորը դեմ են դարձա եւ բարգավաճը եւ օեկը։ Ես ուզում եմ անդրադառնալ մեր Լևոն Զուրաբյանի այն հարցին, հիմա կասեմ ինչի բառը ասում, Լևոն Զուրաբյանի այն հարցին, որ ով է պահում ժողովրդի շահը, հետաքրքիր հարց է։ Սահմանադրությամբ, երբ որ մի հոդվածը կարդում եք, մյուսները պետք է կարդաք, գործող իշխանության սուրբ պարտավորություն է ապահովել քաղաքացիներին կենսաթոշակով։ Եթե սա արժանավայել, այո, եւ եթե մենք սա ուզում ենք անել կուտակային կենսաթոշակների մասին օրենքով, որտեղ որ քաղաքական ուժերի մի մասը ընդամենը մի դրույթին պարտադրին համաձայն չէ, սա բացարձակ չի նշանակում հակասահմանադրական եւ այսպես եւ այնպես եւ այնպես, սա դա չի նշանակում։ Եվ այսօրվա մեր քաղաքական քննարկումները եւ հանրության այսպես հետ շփվելը եւ հանրության կարծիքը մեր բոլոր քննարկումների արդյունքում իմ տեսակետից տվել է մեզ հետեւյալը, որ կուտակային կենսաթոշակի մասնակիցները երկրաչափական պրոգրեսայով աճել են, իսկ պարտադիր կուտակայինի մասնակիցները աճում են թվամանական պրոգրեսայով։ Ցանկացած քննարկում, ինչքան ուզում եք ասել, գրպեցին, տարան, վատ եւ այլ եւ այլն, հասարակությունը ընկալում է իր տեսակետից, ոչ թե քաղաքական ուժի տեսակետից։ Եվ շնորհակալություն ձեզ, որ դու կարողացաք այս ամեն ինչը անել հասարակության համար, որովհետև ցավում եմ, որ մեկ ժամանակին չկարողացանք դա անել։ Ձեզ շնորհակալություն։ Սա առաջինը։ Քննարկումների ժամանակ նորից օրինակ երկիր կուսակցությունը ներկայացրեց ևս օրենքի նախագիծ, որով իրանք արտահայտում են պարտադիրին դեմ ամբողջ գաղափարը, եւ երբ որ մենք նախագիծը քննարկում էինք առաջին ընթերցման ռեժիմով, եւ ես բաց եւ շատ հասկանալի ասացի, որ մեր նպատակը որևէ եզրակացություն կամ որևէ գործողություն կատարելը չի, մեր նպատակը ընդամենը դուշ դուգանքներ չկիրառելը 76-րդ հոդվածը ցեկել հունվարի 1-ից սկսած, այսինքն այս կիրառումը հանելն է, որպեսզի կարողանանք վերջնական եզրակացության հանգել սահմանական դատարանի կողմից սահմանված ժամկետում։ Եվ քննարկման ընթացքում, քանի որ քաղաքական ուժերը կարողացան ակտիվ լինել եւ բացատրել հանրության մեջ կատարվող խմբորումները, մենք հստակ անդրադարձանք մեկ անգամ եւս քարյակի եւ օեկի նախագծերի, հասկանալով հանդերձ, որ լավ, կանենք երկու փուլով։ Փուլ առաջին, այն կարծիք, որ այսօր կա հանրության մեջ բավարարել, փուլ երկրորդ, ասել վերսելականին, որ համանդրությանը կապված մեր խնդիրները կարողանան քննարկել։ Ես դեմ եմ այն պատգամավորների ելույթներին, ովքեր որ միանշանակ ասում են պարտադիր չկա, միանշանակ ասում են պարտադիր կա։ Հիմա հարց եմ տալիս այն քաղաքացին, որը որ դիմում չի գրում, որ իր պարտադիր կուտակայինը վճարը չպահեն, նրա համար պարտադիր կա թե ոչ։ Եթե նա դիմում չի գրում, մեր գործող օրենքում մինչև սեպտեմբերի 30-ը կա պարտադիր բաղադրի չէ, սա չի նշանակում, որ նա շարժվում է գործող օրենքով։ Եվ վերջապես երրորդ խնդիրը, որ ես շատ եմ ուզում կարևորել, ես
ես չեմ ուզում հարցը քննարկման առակա դարձնել, չեմ ուզում, բայց հստակ կարող եմ ասել, հստակ հարցադրում, օրենքում մինչև սեպտեմբերի 30-ը կա պարտադիր բաղադրիչ է, հետո ինչ կլինի, չեմ կարող ասել, բայց մինչև սեպտեմբերի 30-ը կա, եթե քաղաքացին, որին տվել ենք իրավունք ինք որոշի, արդյոք իրանից պահեն այդ գումարը թե ոչ, եթե չեմ պահում, չէ՞ որ պարտադիր է մնաց. Չեմ ուզում քննարկեմ եւ վերջապես չեմ ուզում քննարկեմ նաեւ այն գաղափարը, որ արտահայտված մեր մյուս գործընկեր պատգամավորների կողմից, որ սա խապկանք է, չգիտեմ, դες եւ այլ եւ այլ եւ այլ։ Չեմ ուզում քիսեմ բացարձակ, որովհետեւ մենք դրա համար չենք, մենք առերես վերո համար չենք հավաքվել այդտեղ։ Այդտեղ առերեսում չի գնում։ Այդտեղ չի գնում խմբի ինչ որ թեթև մարդկանց թաղի տղերքի շահեր պահելը։ Այդտեղ գնում է հասարակության համար, հասարակության համար մեկ անգամ 100 տարվա, 200 տարվա համար որոշում կայացնելու խնդիրը, մեկ էս արդեն քննարկվում։ Արդեն օրենքի նախագիծը բաժանված է, որը կարծում եմ հիմնական զեկուցողը արդեն կցնի քվեարկության առաջին ընթերցման ռեժիմով, բայց ես կարող եմ ասել հետևյալը, որ շարժվել ենք սահմանադրական դատարանի որոշումները, որոշումների մի մասը կատարելու սկզբունքներով։ Անցած անգամ ես բառացի ասել եմ հետևյալ խոսքերը, որ չէինք ուզենա երկու լուծումները բաժանել երկու մասի, մեկը հիմա, մեկը հետո, որպեսզի հետագայում խուսափեինք տարա ընթերցումներից կամ հակադրումներից կամ հակաշուններից, բայց քանի որ այդպես քննարկման ընթացքում հաշվենք առա քաղաքական ուժերի այսպես կարծիքը, հանրության կարծիքը, հետևաբար մենք պետք է նկատի ունենանք նաև մեզ սպասելի հակասությունը կամ հակադրությունը, որի համար անխուսափելի կառավարությունը իր օրենքով իր վրա դրված պարտավորությունը պետք է կատարի, դրա համար մենք հատուկ դա շեշտել ենք, այսինքն այն քաղաքացիները, ովքեր որ մասնակից են, նրանց համար կառավարությունը կպահպանի կուտակային վճարներ փոխանցելու իր պարտավորությունը մինչև սահմանադրական դատարանի վերջնական որոշումը։ Ես մի երկու խնդրի կանդրադառնամ, հա, քաղաքական գնահատականը արդեն կարծում եմ ես ասացի, որ մեր քաղաքական գնահատական հետևյալն է, ռեֆորմը շարունակվում է, կուտակային կենսաթոշակների մասին օրենքով, հաշվի առնելով սահմանադրական դատարանի որոշումը, որը վերաբերվում է պարտադիր կուտակային բաղադրիչի 8 հոդվածներին, շարունակվում է ռեֆորմը կուտակային կենսաթոշակների մասին օրենքով, եւ երկրորդ խնդիրը ինչ անել 27-ը փոխանցել թե չէ, ես կարծում եմ բացարձակ տարբեր բաներ են, եւ ես բազմից ասել եմ, հենց այսօր մենք այդ 20.7 միլիարդ գումարը կարող ենք 10% ուղղակի կենսաթոշակ բարձրացնել եւ մեր հասարակության աչքին շատ ավելի լավ կառավարություն կերևար, առավել եւս երբ որ խոսքը գնում է կառավարությունը փոխվելա, կան նորաճանակ վարչապետ եւ նորաճանակ կառավարություն, իրենք կարող են այս քայլը անել հասարակության աչքը մտնելու համար, մենք դա չենք անում, որտեղ մենք գիտենք, որ դա ժամանակավոր է, մենք գիտենք, որ կենսաթոշակային խնդիրը Հայաստանի հանրապետությունը մեկ անգամ լուծման կարիք ունի, մենք գիտենք, որ կենսաթոշակային խնդիրը դա պետք է լինի յուրաքանչյուր քաղաքացու աշխատանքի արդյունքի հետ տալը այդ քաղաքացուն, ոչ թե այն, ինչ որ մենք հիմա ունենք, որ չգիտենք ով ինչ է անում եւ ինչ է ստանում։ Եվ գումարների հետագա ճակատագրի հետ կապված ասեմ հետևյալը, օրենքի նախագծից հետո մենք ունենալու ենք հետևյալ իրավիճակը։ Ես մինչև սեպտեմբերի 30-ը կասեմ, որ միանգամից կարողանամ ամեն ինչը տեղավորել մեջը։ Այն քաղաքացիները, ովքեր որ ունեն հաշվարկված և փոխանցված գումարներ և փոշմանել են այս նոր օրենքի համաձայն դիմում են գրում, ապա նրանց գումարները չի հաշվարկվում, չի փոխանցվում, բայց կառավարության կողմից շարունակվելու է փոխանցել։ Այն քաղաքացիները, ովքեր որ հաշվարկել են գործատուները, ովքեր որ հաշվարկել են մասնակիցների գումարները եւ չեն փոխանցել,
դիմում գրելու օրվանից նրանք կարող են իրենց գումարները հետ ստանալ։ Դիմում գրելու օրվանից այն քաղաքացիներ, ովքեր որ դիմում են գրում, ապա նրանց գումարները ոչ հաշվառվելու են, ոչ փոխանցվելու են մինչև սեպտեմբերի 30-ը, բայց կառավարությունը 8-րդ հոդվածը համաձայն իր գործառույթը կատարելու է։ Կառավարությունը բոլոր մասնակիցների համար կապահովի յուրաքանչյուրի անհատական հաշվին սահմանական դատարանի որոշում կատարել է։ Եղավ, այն քաղաքացիները, ովքեր որ չեն արել, ուրեմն ովքեր որ բոլոր քաղաքացիների համար, մասնակիցների համար կառավարությունը պետական բյուջեից իր հատկացումները կկատարի, մինչև սահմանական դատարանի որոշումը, որոշման վերջնական եզրը, վերջում, ամենավերջում, երբ որ մենք կկատարենք սահմանական դատարանի որոշման ամենավերջի կետը, կատարել վերահաշվարկ, այս դեպքում նոր մենք վերջում վերահաշվարկը կանենք և բոլոր գումարները կտեղավորենք այնտեղ, ինչը որ վերջնական օրենքի տեսքով մենք կնախատեսենք։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։